Դեկտեմբերի 6-ին Երևանում կբացվի Հայոց ցեղասպանության ճանաչում եւ հատուցում պատմական արդարության վերականգնման ուղին խորագրով համաժողովը։ Նախաձեռնողը բանակցության Երևանյան կենտրոնն է, որն այս կերպ համաշխարհային լսարանին հնարավորություն է տալիս եւս մեկ անգամ ներկայացնելու հարցի շուրջ հայկական կողմի տեսակետները։ Քննարկվելու է ոչ միայն եղեռնի միջազգային ճանաչման, այլև հայկական պահանջատիրության հարցը։ Համաժողովին հրավիրված են Հայաստանում հավատարմագրված դեսպաններ, միջազգային կառույցների ներկայացուցիչներ, միջազգային կարգի փորձագետներ։ Մասնակցելու համար առցանց գրանցվել է շուրջ 600 մարդ, նրանց թվում նաև թուրքական ազգանուններով անհատներ։ Համաժողովի աշխատանքները կամփոփվեն, կհրատարակվեն և կուարկվեն, ինչպես կենտրոնի տնօրենն է ասում, Հայաստանում որոշում ներկայացնողներին։ Ճանաչում, դատապարտում, այո, բայց միաժամանակ պետք է հասնել հատուցման, ընդ որում հատուցում, ֆինանսական հատուցում, բայց նաև վերականգնում, իրավունքների վերականգնում։ Այն ինչ հնարավոր է վերականգնել, պետք է վերականգնել, այն ինչ հնարավոր չէ, պետք է փոխհատուցել։ Արդարությունը եւ պահանջում է, որ ճշմարտության հենքի վրա դինի այդ ճանաչումը եւ անպատճելությունը չշարունակելու համար անպայման ճանաչումը նաեւ պետք է ներառի իր փոխհատուցման կամ հատուցման մաս։ Առանց դրան այսինքն չի կարելի ասել, որ ճանաչվել է։